Այո, Քոչարյան Սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են, մանրել են բադեն-բադեններում, հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Տանուլ են տվել դիվանագիտության դաշտում, տանուլ են տվել բանակաշինության դաշտում, ոտի վրա բանակի կենացը խմելով, զինվորի հացը գողանալով, տանուլ են տվել ենթակառուցվածքների և ընդհանրապես պետության զարգացման հարցում։ Սա 2017 թվականին արված վերլուծություն է, 2017 թվականին արված վերլուծություն է ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից։ Սա անդիմությունը չի ֆինանսավորը, սա իշխանությունն է ֆինանսավորը։ Ըստ այդ կրիտիկական ենթակառուցվածքների զարգացման տեսակարարի շրով Հայաստանի Հանրապետությունը պայմանական միավորներով 11 հաշվով զիջել է Ադրբեջանի, դեռ 2017 թվականին։ Սա իշխանական ֆինանսավորմամբ արված վերլուծություն է։ Ընդ որում այս հաշվարկի մեջ հաշվի չեն առնված էլեկտրաէներգետիկ համակարգը, տրանսպորտը և սպառազինությունը։ Եթե սրանք ներառեին, այս հարաբերակցությունը կլիներ 21։ Հաջորդը, ուզում եմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձ անել։ Այլի նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմարդյունաբերական համակարգը սկսեց ձևավորվել միայն 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակ էր, որ օրենսդրություն ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստրվեց։ Ադրբեջանից 11 տարի ուշացումով։ Կառուցվածքային առումով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին։ Ադրբեջանից 12 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ի տարբերություն Ադրբեջանի նախարարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր, ինչդեռ Ադրբեջանին 13 տարի առաջ այդ ոլորտում նախարարություն էր ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկրի ուղեծրում 3 արբանյակ, որոնցից մեկը հետախուզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախուզական արբանյակ էր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր, հունական կղզիներում, Եվրոպաներում, այնտեղ որտեղ հնարավոր էր։ Եվ ուրեմն պետք է արձանագրել, որ մենք պիտի ասենք, որ այո, նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում, պետությունը վերածելով մի մաֆիոս կառույցի, որը քամում է Հայաստանի կենսական միջոցները։ Ու այդ մաֆիոս կառույցները մինչև այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր, սկսած դատական համակարգից, վերջացրած ցավոք սրտի, մինչև անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերում։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կռիվ ենք տվել ընդդեմ այդ 20-ամյա դավաճանության, ընդդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայի։ Բայց նույնիսկ բուն կռվի և պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց պարտությունը, մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով դավաճան, որ իրենց դավաճանությունը քողարկեն։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով կապիտուլյանտ,
որ իրենց կապիտուլացիայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլանտը դուք եք, դավաճանը առավել ևս։ Ասում եմ, 20 տարի Հայաստանը թալանած իշխած էլիտային։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվ ենք տվել ձեր կապիտուլացիայի եւ դավաճանության դեմ, եւ ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա, հենց հիմա Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղիղ, սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո, Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա և մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ և հզոր այդ ապագա։ Շաբաթներ առաջ Արցախի խորհրդարանը ընդունեց որոշում օկուպացված տարածքների մասին, ընդդիմության օրակարգում կա նման հարց բարձրացնելու, քիչ առաջ իշխանական պատգամավորը նշեց, որ ինքը չի մեկնաբանում այդ օրենքի նախագիծը եւ օրակարգում էլ չկա նման հարց բարձրացնելու։ Դեպ իշխող Թող հարգելի լրագրող, դուք կտաք հարց, ժամանակ կլինի։ Հնարավոր է, որ նման նախաձեռնություն անի, այսինքն այդ ձեր նույն հարցի կոնտենտում է, եթե ցույց տաք, ես պատասխանեմ։ Ցույց տվեք պատասխանեն, խնդրեմ պատասխանեք։ Այո, այո, մենք քննարկում ենք նման հարց, բարձրացնելու հարց, ինքը հիմա մեր մոտ քննարկման փուլում է գտնվում։ Ինչ վերաբերվում է իշխող ուժի ներկայացուցի պատասխանին, բա Ժորժ ջան, բա ուրիշ ինչ պատասխան եք իրանցից սպասում, որ չեն մեկնաբանում ու վсё։ Քննարկում ենք։ Շուտով ինձ թվում է հանրությանը հասանելի կդառնա։ Վերջին հարցը 5-րդ տալիք։ Ան Ավետիսյան, հարցը ձեզ հացահատիկի մասով, եթե վիճակագրություն կա ձեռքի տակ, պետք է խնդրեմ ներկայացնել։ Տարեկան Հայաստանի Հանրապետությունում որքան այլյուր կամ ընդհանրապես հացամթերք, որպես այդպեսին, որքան է սպառվում եւ ընդհանուր առմամբ այս պակասը, որի մասին, որ հավանականության մասին խոսեցիք, ինչ ազդեցություն կունենա մեր շուկայի վրա։ Պարոնակոպյան անդրադարձավ նաև հացատիկի խնդրին, ես ես պայն չեմ կարող հստակ այսպես թվեր ասել, բայց մի կարևոր, երկու կարևոր գործոն, որ պետք է մենք նկատի ունենանք նոր իրողություններով պայմանավորված։ Առաջինը